Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, հարազատներ ջան, ընկերներ ջան, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք, հուսով եմ, որ առողջ եք, ամեն ինչ կարգին ա ձեզ մոտ, մեզ մոտ էլ, փառք Աստծո, ամեն ինչ կարգին ա, լավ ենք։ Ինչպես տեսնում եք, տրամադրությունը շատ բարձր ա, շատ ոգևորված եմ, լավ նորություն եմ ստացել։ Ուզում եմ այդ նորությունը կիսվել ձեր հետ, բայց մինչ այդ, հեսա կասեմ ինչ նորության մասին ա ու ինչի եմ ես այսքան երջանիկ ու ոգևորված, ուրախ, առավոտ շուտ սենց տրամադրությունս բարձր, սրտիկներս, ուրեմն ինձ, մեր ալիքին, յութուբյան ընտանիքին շատ քիչ ա մնացել, որ մենք հասնենք 1000 բաժանորդի։ Համարյա 50 հոգի։ Խնդրում եմ, որ ովքեր որ չեք միացել, ովքեր որ դիտում եք առանց բաժանորդագրվելու, անպայման բաժանորդագրվեք։ Սեղմեք զանգակը և դրեք ձեր լայքերը, որ վիդեոները ավելի տարածվեն։ Շնորհակալ եմ բոլոր լայքեր դնողներին, բոլոր մեկնաբանություն գրողներին, բոլոր ինձ միացած իմ արդեն հարազատ դարձած ընկերներին։ Շատ շնորհակալ եմ ձեր բարի, դրական ու լավ խոսքերի ու մեծ սիրո համար։ Այդ սերը մեծ, ես էկրանից այն կողմ զգում եմ, փոխանցում եմ նաև ձեզ և ուզում եմ, որ դա շարունակական լինի։ Միացեք իմ ալիքին, որպեսզի շատ շուտով, ուրեմն իմ տրամադրության պատճառն ասեմ ինչն ա, ես շատ շուտով անակնկալ ծանրոց եմ ստանալու, ինչի համար շատ ուրախ եմ, շատ երջանիկ ու ոգևորված եմ։ Ծանրոցը հասնելու է ինձ իմ սիրելի Աննա քուրիկի կողմից։ Ես չգիտեի, այսօր եմ իմացել, շուտով կհասնի, ուստի խնդրում եմ ձեզ, որ միանաք ինձ, արագ լրացնենք մեր 1000 բաժանորդը, որպեսզի ծանրոցը բացենք միասին, անակնկալ ա լինելու մեր 1000 բաժանորդի դեպքում։ Անպայման միացեք և հետևեք վիդեոներին, զանգակը սեղմեք, որ առաջինը տեսնեք։ Ուրեմն, ծանրոցը գալիս է անակնկալ ձևով երեք հոգու համար, դե գալիս է, ինձ ա հասնում ու այնտեղ կան անակնկալ նվերներ, սակայն ես չգիտեմ անակնկալները ում համար ա, հետո ում համար որ ա, իրանք կիմանան, կհասնի իրենց նվերները, ինչի համար Աննա քուրիկս, սրտիկս, ովքեր չգիտեն Աննա քուրիկս ով ա, ինքը վարում ա Family Video Ամերիկա վլոգը, ապրում ա Ամերիկայում իր սիրելի մեծ, հրաշք ընտանիքի հետ, հրաշք երեխաների, թոռնիկների, ովքեր արդեն ինձ հարազատ են բոլորը դարձել, իրենց բոլորին շատ սիրում եմ, գրկում եմ, պաչում եմ ու շնորհակալությունն եմ իմ հայտնում, որ միշտ այսպես փորձում են ինձ, իմ ընտանիքին ուրախություն պարգևել, սիրում են մեզ ուրախացնել, մեզ ժպիտներ պարգևել, թող Աստված էլ օրհնի իրենց, միշտ երջանկություն ու ժպիտներ պարգևի իրենց ընտանիքին, բոլորին։ Ուրեմն շատ շնորհակալ եմ, շատ երջանիկ եմ։ Ուզում եմ, որ բոլորդ իմանաք, որ ծանրոցը շուտով կհասնի տեղ։ Ես չգիտեի, շատ ոգևորված եմ։ Ինձ առաջի ծանրոցը չի հասնում, ովքեր որ չգիտեն, կարող են հետ գնալ, հենց ամենասկզբի վլոգները դիտել, որ հենց այդտեղից էլ ոնց որ սկսվեց իմ վլոգը սկսել վարելը, հենց Աննա քուրիկը հիմքը դրեց ամեն ինչի, հետ գնացեք, բաժանորդագրվեք ու վլոգները տեսեք ու գրեք ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, դրանք ինձ ոգևորում են, դրանք ինձ ավելի են ոգեշնչում, որ ես վլոգներ տեղադրեմ, արդեն այն որ պարտավորված եմ լինում, տեղադրեմ, քանի որ սպասում եք, քանի որ սիրում եք մեզ, սիրում եք իմ երեխաներին, իմ ընտանիքին, անչափ շնորհակալ եմ բոլորիցդ, ես էլ ձեզ, մենք էլ ձեզ բոլորիդ ենք շատ-շատ սիրում ու գնահատում։ Սրտիկներս, ձեր մեծ օգնությունը կլինի իմ ալիքին, որ միանաք, բաժանորդագրվեք և տարածեք, քանի որ շատ շուտով մենք դառնում ենք 1000 ու հենց 1000-ը լրանալու դեպքում կբացենք մեր անակնկալ ծանրոցը ու միասին իմ ուրախությունը, իմ ոգևորությունը կկիսեմ նաև ձեր հետ, քանի որ ես գիտեմ, դուք իմ ամեն մի փոքրիկ այն որ սենց ուրախությունից ուրախանում եք, ինձ հետ տխրում եք, դարձել ենք մենք արդեն հարազատ, բարեկամ, ընկերներ, սենց ասեմ, արդեն որ կապը թե կոմենտներում, թե առանձին հեռախոսով, թե Instagram-ով, հետո ես իմ Instagram-ն է կնշեմ, կարող եք այնտեղ էլ միանալ, ես հետո կտեղադրեմ բոլոր իմ տվյալները, քանի որ ուզում եմ Instagram-ում էլ ակտիվ լինել, ու այսպես։ Ուզում եմ, որ ձեր աջակցությունը լինի իմ ալիքին, ու շնորհակալ եմ բոլոր այդ դրական ու լավ մարդկանց, ովքեր փորձում են թեկուզ հենց իրենց բաժանորդագրվելով, իրենց կոմենտով, իրենց լայքով օգնած լինեն ինձ։ Դա ինձ համար շատ-շատ մեծ նվեր է ձեր կողմից։ Դե ինչ, ուզեցի կիսվեմ ձեր հետ իմ ոգևորության մասին, սա կլինի այսպես փոքրիկ կարճ վլոգ, որը որ առանձին ես կտեղադրեմ ալիքում, որ դուք էլ տեղյակ լինեք, որ ծանրոցը, որը անակնկալ ձևով ուղարկվում էր Հայաստան, դա հասնելու է իմ հասցեն, գալիս է իմ հասցեով, հասնելու է ինձ, իմ շատ սիրելի Աննա քուրիկիս կողմից։ Ես իհարկե իրեն այնպես էլ իմ մեծ շնորհակալությունը, իմ երախտագիտությունը հայտնել եմ իրան, ինքը գիտի մեր ընտանեկան այն մեծ սիրո մասին դեպի իրենց, թող Աստված հազարապատկի իրենց ամեն մի այն որ սենց փոքրիկ բանը, որ պակասեցնում են իրենցից, ու ինքը հարազատ տատիկի պես սենց ուրախանում ա, որ Սոնայի Հովուլի համար ինչ որ բաներ ա փորձում անել իմ համար, այդ սերը միշտ ես զգում եմ ամեն անգամ իրա խոսելուց, իրա հոգատարությունից, իրա անհանգստությունները մեր հանդեպ, որ մենք դարձել ենք հարազատ մարդիկ արդեն իրար հանդեպ, անչափ ես շնորհակալ եմ։ Ուրեմն շատ մարդիկ կան, որ նյութականին կարող ա բան անեն, այդ ոգևորվածությունը, սերը նյութականի հետ ա կապված, ոչ, դա այդպես չի։ Բոլորովին մենք արդեն երկար ժամանակ ա, արդեն 1 տարի կլինի, որ մենք այսպես ծանոթացել ենք, շփվում ենք ու դարձել ենք հարազատներ, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Կյանքը բերեց, ինձ մի հատ չքնաղ ընտանիքի անդամի հետ ծանոթացրեց, որոնց հետ ես այսպես Աննա քուրիկիս հետ շփվում ենք, ծանոթ ենք, գիտենք, իրենց ընտանիքին էլ տեսնում ենք իրենց վլոգների միջոցով, յուրահատուկ մարդիկ են, հայ տեսակ են, որ սենց հավեսով պահպանված, թեկուզ երկար տարիներ Հայաստանում չգտնվելով, փորձում են, որ մի փոքրիկ թեկուզ քայլերով ինչքան որ կլինի, ուրախություն պարգևեն Հայաստանում գտնվող մարդկանց, իրենց սերը այդպես են փորձում փոխանցեն, իրենց ուշադրությունը, հոգատարությունը, իրենց մեծ ցանկությունը, որ մենք էլ մի փոքրիկ այնտեղից շունչ ստանանք ու մենք էլ զգանք այդ ոգևորվածությունը, այդ պասիլկայի հավես ուրախությունը, որը որ շատ հավես ա, գիտեք, բոլորդ սիրում եք, ես ինքս շատ սիրում եմ այդ պահերը, շատ ուրախանում եմ ու շատ գնահատում եմ։ Սենց ուրեմն սրտիկներս, այսքանը, եկեք այստեղ վլոգը ավարտեմ։ Ուզեցի այսքան ուղղակի կիսվեմ ձեզ հետ, դուք էլ իմացեք, միացեք անպայման, ձեր ընկերներին ասեք թող միանան, ովքեր որ տեղյակ չեն ալիքի մասին, բաժանորդագրվեք, շուտով դառնում ենք 1000 ու բացում ենք մեր անակնկալ ծանրոցը։ Դե ինչ, հաջողություն բոլորիդ, սիրում եմ շատ բոլորիդ, գրկում եմ, ու այն լավ խոսքերը, որ դուք ինձ գրում եք մեկնաբանությունների միջոցով, այսենց համբույրի գրկախառնության տեսքով ուղարկում եմ ձեզ բոլորիդ, իմ բարիներ։ Աստված թող առատապես օրհնի բոլորիդ ընտանիքները, բոլորիդ երեխաներին։ Շատ-շատ սիրում եմ ձեզ։ Սպասում եմ ձեր ակտիվությանը, սպասում եմ կոմենտներին ու բաժանորդագրվելուն, տեսնենք երբ ենք հավաքելու մեր 1000 հետևորդը։ Դե ինչ, շնորհակալ եմ, հաջողություն, լավ մնացեք, սիրում եմ բոլորիդ։